Ռուսները երկու հարաբերություն են ճանաչում հարևանությամբ. կամ վասալ ես, կամ թշնամի։ Որոշել ենք վասալ չլինել, մեզ նշանակել են թշնամի։ Մենք թշնամի չենք ուզում լինել, բայց եթե դուք որոշել եք թշնամի լինել, ուրեմն մենք պիտի որպես պետություն գտնենք հնարավորություն, ելքեր, այլընտրանքներ մեր պետությունը առաջ տանելու, մեր պետության նավը խաղաղ նավահանգիստ հասցնելու համար։ Ամեն ինչ հանդարտ, հենց այլընտրանքները լինեն, հենց Հայաստանը իր իրական գործընկերների, դաշնակիցների, ով շաբաթներ առաջ էստեղ էին, Հայաստանում էին, կգտնի ելքեր, կտեսնեք, ռուսներն էլ կգան, կուզենան այդ շարքում տեղ ունենան, եւ հենց կսկսեն մեզ հարգել, մենք էլ իհարկե կհարգենք իրենց։